Երիկամներում մեզը արտադրվում է եւ միզածուաններով տեղափոխվում միզապարկ։ Որոշ բնածին հիվանդությունների եւ քրոնիկական հիվանդությունների հետևանքով այդ հատվածը երիկամի եւ միզածուանի հատման հատված նեղանում է եւ առաջանում է երիկամի ֆունկցիայի ընկճում։ Այդ դեպքում ցավերը հիմնականում լինում են բութ ցավեր, ոչ սուր, եւ հիվանդը դիմում է արդեն, երբ երիկամը բավականին լայնացած է։ Հիվանդությունը կոչվում է ավազանամիզածուանային սեգմենտի նեղացում։ Եւ ուզում եմ նշել, որ կատարյալ տարբերակ է այդ վիրահատության, կատարյալ լապարոսկոպիկ եղանակով, քանի որ բաց կտրվածքներ այդ դեպքում չեն լինում, կտրվածքները լինում են 1-ից 2 սանտիմետր փոքր հատումներ, եւ որի միջոցով կարողանում ենք ամբողջովին ազատվել նեղացումից, եւ անհրաժեշտության դեպքում, իհարկե, եթե երիկամներում կան քարեր, նաեւ կարողանում ենք ազատվել քարերից։ Առողջ եղեք, իմացեք ձեր հիվանդության մասին։